Օդիզ Միհայ Օժանդակ Մարմինը իր գործունեությունը արդյունավետ անցկացնելու նպատակով յուրաքանչյուր տարի կազմակերպում է դրամահավաք երեկո, որի ստացված գումարով ապահովում իր աշխատանքը։ Ծնողների և երեխաների հետ գործնական հանդիպումներից բացի, յուրաքանչյուր ամիս Օդիզ Միհայ Օժանդակ Մարմինը հորիզոն հեռուստաընկերությամբ կազմակերպում է ուղիղ եթեր, հեռուստալսարանի հետ շփվելու և ծնողներին օգտակար լինելու համար։ Support group ունինք, ընդանեկան միջոցառումներ ունինք, որ դարին 4 անգամ հայ ընտանիքներ կովկովի գբերենք, բոլինգի ծերնարգե, նոր դարվա ծրակիրը, pool party, ավազանի, լողավազանի հավաքույթ եւ այլն, եւ գկաչալերենք, որ ընտանիքներ իրենց երեխաներով կան։ Եվ միայն երեխաներով քալեն, բացի մենք volunteer-ներ ունենք, գամավորներ, որ երեխաներուն հոգտանին եւ ծնողները գարենան իրենք հա լավ ժամանակ անցնեն։ Եվ դարձյալ անոնց ծախսերը փակելու համար մենք այսպիսի միջոցառումներ կազմակերպած ենք։ Այսօր կգտնվենք դերև դիգին Հադդադյաններու բնակարանը, իրենք սիրահոժար ձևով իրենց թուրերը փածած են մեզի համար։ Օտիստիկ երեխաներին հատուկ մոտեցում է անհրաժեշտ, հատկապես կարևոր է, որ ծնողները շուտ ախտորոշեն հիվանդությունը եւ մասնագետների օգնությամբ կարողանան երեխաներին լավագույն խնամք ապահովել։ Autism a neurological condition, իման մենք երեխաները, որ իրենց լեզուն ասում, ուշ են լեզու բացվում, եւ իրանց շփվելն է դժվար, մարդկանց հետ չեն կարողանում, դժվարանում են որ շփվել, ընկերություն ստեղծել, եւ իրանք իրանց sensory problem-ներ ունեն, օրինակ լույսերից են նեղվում, շատ տարբեր կետեր կա, ամեն երեխա տարբեր ձևի է ազդվում, որ նեղվում autism-ի համար, բայց ամենից կարևոր բանը, որ եթե երեխան միջև 3 տարեկան արդեն լեզուն չի բացվի, ծնողը պիտի երթա օգնություն ճարի, պիտի երթա իր դոկտորի մոտ, երեխայի pediatrician-ի մոտ եւ արդեն խոսա այս հարցերի մասին։ Դոկտորները հիմա կարող են ճիշտ հարցերը հարցնեն, ասեն իրանք, որ մեի բան կա որ մտածեն, թե պիտի սպասեն, թե երեխան լեզուն կբացվի հետո։ Տարեստարի շատանում է հիվանդ երեխաների թիվը, տղաների մոտ առավել մեծ է հիվանդանալու հավանականությունը։ Նկատի ունենալով օտիզմի տարատեսակները, ծնողները միշտ խորհրդի եւ աջակցության կարիք են ունենում։ Դրաս special needs աշակերտ է public school-ի մեջ եւ ամեն տարի public school-ը ժողով է անում ծնողներու հետ IEP է գոչված եւ աս կազմակերպությունը ինձ շատ օգնած է այդ IEP-ի մանրամասություններով, որ ես պատրաստվեմ եւ քննամ ինչ պիտի ուզեմ դբրոցեն, որի իմ երեխաս ավելի հարաճանա, ավելի գնա խոսիլ, դասարանի մեջ հաճողը լա, խաղավայրի վրա հաճող խաղա մյուս երեխաներու հետ եւ ավելի ուրախ երեխա լա։ Անի Թաթևոսյան, Վարդան Իսմայելյան, Հորիզոն հեռուստաընկերություն։